Ձեր կարծիքով ինչու է Նիկոլ Փաշինյանը կորցնում ինքնատիրապետումը։ Որովհետև հունից հանում են դրա համար։ Ինչ եք զգում, երբ լսում եք իրեն այդ պահին։ Զգում եմ ոնց են մարդու ներվայնացնում։ Դուք չգիտեք այդ հարցի պատասխանը։ Ես հասկացա ձեր հարցի ենթատեքստը։ Ինքը ուզում եք ասեք ադեկվատ մարդ չի։ Չէ, ես ոչինչ չեմ Լրիվ ադեկվատ մարդ է ինքը, չէ, բան չունեմ ասելու։ Նորմալ է։ Իսկ ինչու համար է ձեր բան, ես չգիտեմ։ Այս շարքում ով կանգնած է, նույն հարցն է տալիս։ Այս երկրին հուզող ուրիշ կարևոր բան չկա։ Ինչ որ մի Դա կարևոր անտակտ չի՞։ Կարևոր է, բայց հիշեք, թե ինչից հետո սկսվեց այդ ամեն ինչը։ Իսկ քաղաքացին իրավունք ունի տենց պահելու իրան։ Իսկ նորմալ է, Այդպես որ զոհվածի ճղճղալու։ օրը ասում է ուշադրություն մի դարձրեք, թրենդ է դարձել։ Այո, որովհետև Ունի կաշառված իրավունք։ կին էր, Կինը կաշառված չէ, կին։ այսօր դուք տեսել եք Չէ, զոհվածի հոր դե ոնց է գիտեք ինչ, խոսում։ ամեն մարդ է վերջապես, քարից չի։ Ես էլ լինեի, կարող է շատ վատ պատասխան տա այդ կնոջ։ Ես չեմ պատասխանի ձեր հարցին։ Դե եթե բնական է, մարդուն նենց հարցեր ա տրվում, որ ինքը հունից դուրս գա, մենք էլ լինենք, դուրս կգանք։ Այսինքն զոհված երեխայի մասին հարցը կամ Արցախի Տեղին հարցերում չէ։ Քաղաքականության մեջ քարոզարշավում ոչ Արցախից պետք է հարց տան, ոչ զոհվածներից, Դե հասկանում եք։ կառավարման ժամանակ է Ես եղել, ոչինչ նորմալ է, չունեմ ասելու, ես ընդամենը ձեռնպահ եմ մնում ձեր տված իսկ հարցին։ Ինչ եք կարծում, ինչու է Փաշինյանը կորցնում ինքնատիրապետումը։ Նորմալ է։ Իրանց կհարցնեք իրանից։ Ինքնատիրապետումը։ Չգիտեմ, չաղտամ, ես հեռու եմ։ Աշխատանք մեջ չեմ, այդ նման հարցեր էլ չեմ ուզում ընդհանրապես պատասխանել։ Ես չեմ կարող իր տեղը պատասխանել։ Երբ որ լսում եք, ինչ եք զգում։ Ինչ եմ զգում։ Չեմ լսել ուղղակի, դրա համար չեմ զգում։ Ձեր հարցը հստակ պատասխան է, դուք ինքներդ էլ գիտեք, Ձեր կարծիքն եմ ուզում իմանալ։ որովհետև զգում ա, որ պարտվում ա, հատկապես Երևանում։ Իսկ ինչ եք զգում դուք, երբ տեսնում եւ լսում եք դա այդ պահվածքը։ Նողկանք։ Ոնց ինչն է տիրապետում։ Ինքնատիրապետումը կորցնում հունից դուրս։ Հա, այլ ջղայնացնում են ինչի համար։ Ինչ եք զգում դուք։ Բարկացնում են, ավելորդ նորմալ է բաներ են այդ խոսում։ Ինչ։ Իր այդ պահվածքը նորմալ է ձեր գնահատմամբ։ Դե չեմ ասում նորմալ է, բայց որ ստիպում են տենց ալնում էլի։ Իսկ դուք ինչ եք զգում, երբ տեսնում եք դա, տեսնում, լսում այդ Դե ուզում եմ, որ բառապաշարը։ ինքը այդ բառապաշարը չօգտագործի, բայց ստիպված անում է։ Ինչ անի։ Դե։